Ռոբերտ Քոչոյանի պաշտպաններն արդեն երկրորդ անգամ դատավոր Արմեն Դանիելյանին ինքնաբացարկի միջնորդություն են ներկայացնում։ Պաշտպան Խուդոյանի կարծիքով անցած նիստերին դատարանը կամայական մոտեցում է ցուցաբերել և սահմանափակել է իրենց իրավունքները։ Որոշում կայացնելու համար դատավորը ընդմիջում հայտարարեց և գնաց խորհրդակցական սենյակ։ Միջնորդությունը վերաբերում է երկու գործողություններին, երեք նախագահ դատավորի կողմից թույլ դրված։ Առաջինը, դուք էլ տեսաք, անհարկի անընդհատ ու միայն երեքվա դատական նիստով չէ, պարբերաբար դատավարության մասնակիցներին անհարկի ու հիմնականում պաշտպանային ընդհատում էր, թույլ չէր տալի ներկայացնել առարկություններ, դիրքորոշումներ, և ընդմիջումից հետո եկավ և հենց հանկարծակի սկսեց հակառակ դիրքորոշումը ներկայացնել, հարց առաջանում, եթե մենք դրա իրավունքը ունեինք ի սկզբանե և դատարանը մեզ թույլ էր տալու, սկզբից ինչի թույլ չէր տալիս։ Գլխավոր դատախազն առարկեց պաշտպանի միջնորդությանը և այն համարեց նախորդ երկու ժամանոց դատական նիստերի կարճ սղագրություն։ Գործի քննությունը արհեստականորեն ձգձգելու միտում մենք արդեն տեսնում ենք, և եթե այս միտումը ունենա նաև օրենքով ընձեռված, այսպես պայմանական ասած, հնարավորությունների պարբերական գործադրումներ, եթե նկատեցիք, ես խնդրեցի, որ դատարանը արձագանքի դրան անհրաժեշտ պահին, դիտարկելով դա որպես իրավունքներից օգտվելու անբարեխիղճ կամ չարաշահման դրսևոր։ Արթուր Դավթյանը պատասխանեց նաև Ռոբերտ Քոչոյանի դատարանում արած այն հայտարարությանը, որ յուրաքանչյուր իր կատարած արարքի համար պատասխան է տալու։ Այդ արտահայտությունը, որ յուրաքանչյուրը պատասխան է տալու, իրանք մոռացել են, որ վերաբերում է հանցանք կամ իրավախախտում կատարելու դեպքում պատասխան տալուն, և որևէ պաշտոնյա, ով բարեխղճորեն իր գործն է կատարել, իր պարտքն է իրականացրել, նա անհանգստանալու որևէ խնդիր չունի, մենք հույս ունենք, որ մեր դատավորն է, ինքը այդ բարոյական և հոգեբանական ճնշումներին չի ենթարկվի։ Խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո դատավոր Դանիելյանը մերժեց պաշտպանի ներկայացրած ինքնաբացարկի միջնորդությունը։ Նիստը շարունակվեց և մեղադրող դատախազները ներկայացրին վերաքննիչ բերած բողոքները։ Քննարկելով սյուն գործող մեղադրած Ռոբերտ Քոչոյանի նկատմամբ ընտրված սահմանամիջոց կառավարման հարցը, վերջինիս նկատմամբ որպես սահմանամիջոց ընտրված կառավարումը փոփոխելով և որպես սահմանամիջոց անձնական երաշխավորությունը ընտրելու մասին, Տեղանքային Կառավարության առաջարկանի դատան 2019 թվականի մայիսի 18-ի որոշում կայացնելով դատարանը թույլ տվել դատական կատարական իրավունքի այնպիսի խախտումներ, որոնք ազդել են գործի երկի վրա։ Մոտ 30 րոպե մանրամասն ներկայացնելով բողոքը Պետրոս Պետրոսյանը շեշտեց. Առաջինացյանի դատական ակտը չպատճառաբանված է և ոչ հիմնավոր, և դատարանին խնդրեց ամբողջությամբ բեկանել առաջինացյանի դատարանի որոշումը։ Բողոքները հիմնավորեցին նաև մյուս դատախազները։ Դիրքորոշում հայտնեց նաև գլխավոր դատախազը։ Առաջինացյանի դատարանը հուսափել է սեփական գնահատականներ հնչեցնել հիմնավոր կասկածի առաջությունը։ Զավեշտանի հետ համարում արգիլի դատարանը, որ գործնստեղության քննության համար վարույթ է տուրած դատավորը, ձեռքի տակ ունենալու ողջ գործի նյութերը, ընդգրկում բազմապատիկ առավել նյութեր, քան այս քրեական գործով միջնադատական վարույթի նկատմամբ վերահսկողության շրջանակներում կապանջոցի հարցը քննած դատարաններն են ունեցել, իր որոշման մեջ կարևորական կերպով արձանագրում է միայն հիմնավոր կասկածի առաջությամբ նախին դատարանների դիրքորոշումը։ Անդրադառնալով Քոչոյանին առաջադրված կաշառքի դրվագին, գլխավոր դատախազն ասաց, առաջինացյալի դատարանը հաշվի չի առել, որ օրինակ մեղադրյալի որդու բանկային հաշիվներին մեծ գումարների մուտք է եղել, որոնց վերաբերյալ քննության ամբողջ փուլի ընթացքում որևէ ողջամիտ բացատրություն ձեռք չի բերվել։ Ինչպես կարող է գործող օբյեկտի արդարադրության իրականացմանը հակված դատավորի մոտ պարզաբանման անհրաժեշտություն չունենալ, կարծեք թե դատարանում այդպիսի տալուն պատրաստ մեղադրյալից, թե գրեթե ոչ չանկում պետական պաշտոն զբաղեցնելու պայմաններում մնորում այնպիսի պաշտոն, որպիսի բացառել են օրենքով ձեռնարկատիրական գործունեությունը ծավալելը, 2007 թվականից սկսած 2 տարում մեղադրյալի 26-ամյա որդու բանկային հաշիվներին շուրջ 18 միլիոն ամերիկյան դոլարին համարժեք հրավի ու արտաշուկի ուժերի հանգավորը։ Գլխավոր դատախազի հայտարարությանը անդրադարձավ Ռոբերտ Քոչոյանի կրտսեր որդին։ Խոսքը եղբորս մասին է, այս ժամանակ 26 տարեկան չէի, ու խոսքը 2007-ից ինչ-որ մի բան, երկու տարվա ընթացքում ոչ թե գումարը փոխանցվել, հաշվի շարժի մասին էր խոսքը, դա տարբեր բան է։ Նախ ես շնորհակալ եմ պարոն գլխավոր դատախազին, որ փաստորեն փարատեց այդ միլիարդների կարծիքները, միլիարդավոր դոլարների, ու խոսում է ինչ-որ շատ-շատ հարյուրավոր անգամներ ավելի ցածր գումարից, ու հետևյալը կասեմ, եթե
կա խնդիր այդ մասով, կամ ուղղակի ասեմ ինչ կոնտեքստի մեջ դա ասեց, ասեց կաշարքի դրվագի հետ կապված, հա, Սիլվա Ամբարձումյանի հետ կապված, ասեց այ այս տարիներին իր մոտ շարժ ա եղել, իսկ ոչ թե ինչ որ հա Նիստի ժամանակ հայտարարությամբ հանդես եկան դժողների իրավահաջորդները, մարտի 1-ի զոհերի ընտանիքների անդամները։ Ջամի 9-ից 10 ձանգարել են մեզին տղային։ Ձանգը գնում էր, ես լոգ չկար։ Դե վերջապես վերցրեց մեկ աղջիկ, ասա ումը որդու ձանգում է, դա ումը իրահատարանում երրորդ հիվանդանություն։ Ընդ տղային խփերեն 45 հեռավորության վրա 90 աստիճանի անկյան տա։ Ովա անմիջապես սպանել իմ տղային։ Եվ ով է անմիջապես հրաման տվել սպանել այս մարդուն։ Տիգրան Նախարյանի ներքին զորքերի զինվորի մահին։ Եթե ցուցարարները ինչ-որտեղ անկարգություններ էին անում, խանութներ էին ջարդում, չգիտեմ ինչ էին անում, ընդունենք, որ որոշել են հրաման են տվել, որ կրակեն ցուցարարների վրա։ Բայն որդին, ոչ լևի փողոցի վրա, ոչ ցուցարար ա եղել, ոչ անկարգություն ա եղել, ոչ ինչ-որ մեկն ա եղել, ինչի համար իմ որդին զոհվեց, շարքի մեջ պագոնի տակ իմ երեխան կանգնած ա եղել, իր հրամանատարների հրամանի տակ, ով եկավ հասավ լևի փողոցը, որ սնայպերի գնդակով խփեց իմ երեխան վրիզը ջարդեց։ Մարտի 1-ին որդին էր կորցրած, մայրերի ու հայրերի ելույթները հուզիչ էին։ Նիստի ավարտից հետո ասաց Ռոբերտ Քոչյանի կրտսեր որդին. Բոլորի ելույթները լսելով շատ հուզվել եմ, իհարկե շատ հուզիչ էր, թե ես ինքս արդեն 5 տարի է երեխա ունեմ ու հասկանում եմ ինչ ծանր է, ինչ ծանր կարող լինի չունենալ ու կորուստ հատկապես նման հանգամանքներով։ Անկեղ շատ հուզվեցի եւ հասկանում եմ մարդկանց վիշտը, որ այս տարիների ընթացքում այդ ամեն ինչը չի բացահայտվել ու միանշանակ կիսում եմ այդ մտահոգությունը, այդ ջղայնությունը, ինչ-որ անարդարության, ինչ-որ այդ զգացողությունները, բայց միանշանակ նաև տեսնում ենք շատ ծնողների կողմից երևի հասկանալի է հուզական ֆոնի վրա, որ դե մեկը պետք է պատասխան տա։ Հաջորդ նիստին պաշտպանական կողմը բողոքների վերաբերյալ առարկություններ կներկայացնի։ Այսօր ևս դատական ամբողջ նիստն ուղեկցվել է դատարանի դիմաց անցկացվող Ընդեմ Քոչարյանի և նրա աջակիցների բողոքի ակցիայով։ Արթուր Հակոբյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։